Չունիս հուսահատական որևէ ազդակ ինձ հետ Արցախից չեմ բերել, բերել եմ ճիշտ հակառակը, Արցախցու կամքը պայքարելու, Արցախցու կամքը իր հողը պահելու։ Եթե դրանց մակարդակը տեսեք, երի մեր հարևանների կամ մեր թշնամիների մակարդակը 95 տարեկան ձեր կնոջ ադրբեջանցի զինվորը այսպես նշան է անում, յանի վիզիտկա կտրեմ, եւ ես ճիննել ասա, ես եմ իրան 3 մատի կոմբինացիա ցույց տվեցի, ապշած հեռացավ ադրբեջանցին։ Հայաստանում խոսում ես այն մասին, որ պետք է ասենք զարգացնել հայ-ռուսական մշակութային հարաբերات հարցակում են, ինձ վրա այդպիսի հարցակում եղավ, ես ընդդուրում ճանապարհին էի, կապ չունի։ Մենք մտել ենք ու մեր դրոշի վրա գրված է Գարեգին Նժդե։ Մենք մտնում ենք ու մեր դրոշի վրա գրված է Հովհաննես Թումանյան։ Մենք գնում ենք գյուղեր ու մեր դրոշին գրված է Սիամանթո։ Սա է մեր քարոզը, որը մենք անում ենք։ Եթե չլինի մշակութային բանակ, կրվող բանակն էլ չի զորանա, չի հզորանա։ Ահա թե ինչու ես կարծում եմ, որ մեր մշակույթի գործիչները պիտի միասնական կարողանան կերտել նաև մշակութային բանակ։